Հայաստան համահայկական հիմնադրամը մի շարք ծրագրեր է իրականացնում առողջապահության ոլորտում։ 2019 թվականի նոյեմբերին հիմնադրամի Մոնրեալի տեղական մարմնի ֆինանսավորմամբ և առողջապահության նախարարության հետ համագործակցությամբ Նորք ինֆեկցիոն կլինիկական հիվանդանոցին տրամադրվել են թոքերի արհեստական շնչառության համակարգ և շարժական թվային ռենտգեն սարքավորում։ Դրամահավաքը և դրամահավաքվել էր Մոնրեալի հիմնադրամի տեղական մարմնում և իրենք ուզում էին անպայման առողջապահության ոլորտում այդ դրամը ծախսվեր և առողջապահության նախարարի հետ, պարոն Թորոսյանի հետ բավական երկար քննարկեցինք, թե որտեղ կարելի էր այդ գումարը և սարքավորումները ներդնել և ի վերջո մի քանի ամիս բանակցություններից հետո նաև այս սարքավորումները բավական երկար ժամանակ տևեցին, մինչև կարողացանք ձեռք բերել բավական լավ գնով և շատ բարձր որակի են սրանք և նաև շնորհակալություն եմ ուզում հայտնել Մետրո կազմակերպությանը, որը նաև ընդառաջ գնաց մեզ գնի հարցում, ինչևէ կարծում եմ, որ հիմնադրամը պետք է շարունակի նաև առողջապահության ոլորտում իր գործունեությունը և սա շատ լավ օրինակ է կարիքների գնահատման առումով, ընդհանրապես մոնիտորինգի առումով և հասկանալու, թե ինչպես կարելի է տվյալ բուժ հիմնահաստատությանը բարձր որակի և էֆեկտով և ամենակարևոր ճիշտ թիրախավորված օգնություն ցույց տալը։ Կարևորագույն այս սարքավորումները հնարավորություն կտան հիվանդանոցին այսուհետ բարձրորակ ծառայություններ մատուցել բնակչությանը։ Ի դեպ, 2006 թվականին Հայաստան համահայկական հիմնադրամի աջակցությամբ հիմնանորոգվել են հիվանդանոցի վերակենդանացման, թերապևտիկ, ինֆեկցիոն հիվանդությունների բաժանմունքները։ Այսօր մենք ունեցանք հնարավորություն եւս մի շատ հրաշալի համագործակցության արդյունքները տեսնելու, դա թոքերի արհեստական շնչառության սարքն է և շարժական ռենգեն սարքը։ Իմիջալուց նշեմ, որ շարժական ռենգեն սարքը հիվանդանոցը ձեռք է բերում առաջին անգամ։ Ես ուզում եմ խորին շնորհակալություն հայտնել Հայաստան համահայկական հիմնադրամի Մոնրեալի հայկական տեղական մարմնին, ամբողջ կոլեկտիվի անունից, որովհետև այս ձեռքբերումը ամբողջ կոլեկտիվինն է և հուսանք, որ նրանց կիրառությունը շատ, մենք շատ առիթ չենք ունենա, բայց այժմ մենք վստահ ենք, մեր թիկունքը, այսպես ասած, ավելի ամուր է, որովհետև անհրաժեշտության դեպքում, կարիքի դեպքում մենք կարող ենք այս հետազոտությունը կազմակերպել։ Հիմնադրամը նաև համագործակցում է առողջապահական ոլորտի այլ կազմակերպությունների հետ, այլ ավելի բարելավելու բժշկական ծառայությունների որակը։ Վերջին համագործակցությունը Health for Armenia ծրագրի հետ է, որի նպատակն է կրթել և վերապատրաստել գյուղական համայնքների բուժանձնակազմին, այսպիսով բարձրորակ բուժօգնություն ապահովելով հեռավոր համայնքներում։ Երբ ես պարոն Հայկ Արշամյանից զանգ ստացա ապագայում նոր ծրագիր անելու վերաբերյալ, ես ինքս միանգամից մտաբերեցի Նորք ինֆեկցիոն հիվանդանոցը և ուզում եմ շնորհակալություն հայտնել համահայկական Հայաստան համահայկական հիմնադրամի Մոնրեալի տեղական կառույցին մեզ աջակցելու համար։ Շատ եմ կարևորում ապագա մի ծրագիր, որի շուրջ մենք բանակցություն ունենք սկսել հիմնադրամի հետ, այսպես կոչված Health for Armenia, որը առողջություն ամբողջ Հայաստանի համար, որը նմանատիպ է Teach for Armenia ծրագրի և որ մարզային բժշկական կենտրոններ կամ ավելի շուտ գյուղական ամբուլատորիաներ կգործողվեն վերապատրաստված հատուկ վերապատրաստում անցած բժիշկներ և բուժքույրեր, որոնք այնտեղ նույնպես կբարձրացնեն բուժողության որակը։ Կարծում եմ համահայկական հիմնադրամի ապագա այսինքն ծրագրի ներկապնակի մեջ այս ծրագիրը շատ կարևոր դեր կարող է զբաղեցնել, քանի որ թողնելու է երկարատև ազդեցություն և միայն չի սահմանափակվելու սարքեր կամ շենքեր, սարքեր տրամադրելով կամ շենքեր վերանորոգելով, այլ թողնելու է երկարատև հետք այդ համայնքներում, որոնք դրա կարիքը իրոք ունեն։